նախագահ Քոչարյանին եմ դիմում։ Պարոն նախագահ, ինչ սիներգիա կարար լիներ Ստալինի, Ռուզվելտի եւ Չերչիլի մեջ։ Ինչ սիներգիա կարար լիներ, որ այդ չարիքի դեմ միավորվեցին։ Ինչ սիներգիա։ Արդյոք ես ասեմ ձեզ, իրենց մեջ ավելի քիչ սիներգիա կարար լիներ, պարոն նախագահ, քան ձեր եւ Սերժ Սարգսյանի միջև։ Բայց միավորվեցին այդ մարդիկ։ Ի դեպ, Մոլոտով-Ռիբենտրոպ պակտով կարային ասեին, որ Հիտլերն է բերել բանին, Ստալինն է բերել Հիտլերին, ոնց որ ձեր կողմնակիցները հիմա դրանից թույլ փաստարկներով պնդում են, որ երրորդ նախագահն է բերել Նիկոլին իշխանության։ Նույն Մյունխեն 1938-ով կարային ասեին բանն է բերել։ Ասեք, Չեմբերլենը ու Ամերիկան էլ լուր ծափ է տվել ու խրախուսել է ամեն ինչ անել։ Չկար այդ բանա, չէր կարա լինել այդ բանավեճ իրա դեպ։ Չէ, պրոստը կարևորը հարցը այն չէր, թե ով է բերել Հիտլերին։ Կարևոր հարցն էր, թե ոնց են ուղարկելու Հիտլերին։ Ուտեղ սիներգիան ոչ մի կապ չուներ։